Երևանյան այդ կարևոր միջազգային մրցաշարը ինչ որ առումով կարելի է որակել որպես վարկանիշային, քանի որ հաջորդ տարվա Հայաստանի պատանեկան առաջնության նախապատրաստական փուլերից մեկն է հանդիսանում։ Գյումրու մասնագիտացված մարզադպրոցի պատանեկան հավաքականի հետ աշխատում է մարզիչ Արտավազդ Չախմախչյանը, բայց հաշվի առնելով առաջիկա միջազգային մրցաշարի կարևորությունը, իր մասնագիտական հմտությամբ օգնում է ամբիշներին նախապատրաստվելու նաև Շիրակի մարզի ազատ ոչի մշակույթի մեծահասակների հավաքականի ավագ մարզիչ Արտուշ Միլասյանը։ Պատանները ավելի շատ են կապված հատկապես դեռահասների փոքրերի, որոնք նոր են հաջողվում արդեն։ Դե պատանը ցույց են կապում, քանի որ եկող տարի համաշխարհային պատանական օլիմպիական խաղերն է, ունենք 2-3 լավ թեկնածու, որոնք հաջողության հասնելու դեպքում Հայաստանի առաջնությանը, որը կայանալու է Երևանում փետրվարի 28-ից մարտի 1-ը, հաջողություն հասնելու դեպքում նոր արդեն օլիմպիական հույսերը արդեն պատրաստ կեղնեն։ Փորձառու մասնագետը չի տաքսում, որ բազմաթիվ առաջարկություններ է ստացել տարբեր երկրներից, սակայն կարևորում է իր մարզական քաղաքի հարուստավանդույթները ու համոզված է, որ ազատ ոչի ներկայիս սերունդը իր կարողություններով կարող է մեծ հաջողությունների հասնել ոչ միայն հանրապետական, այլև միջազգային մրցակորգերում։ Երկրաշարից հետո շատ առիթներ եղավ, որպեսզի պայմանագրերով արդ երգիր մարզչական գործունեությունը զբաղվելու, հատկապես Ռուսաստան, բայց ինչպես ասում են, Գյումրին թույլ չտվեց հեռանալու։ Դե միջև առաջին փոշման չեմ դրա համար եւ ափսոսանք չեմ հայտնում, քանի որ նվիրվել եմ քաղաքիս։ Մեր պատանեկան հավաքականի կազմում ընդգրկված են 50 կիլոգրամ քաշային, Հայաստանի պատանեկան առաջնության բրոնզե մեդալակիր, միջազգային մրցաշարի արծաթե մրցանակակիր Վաղինակ Մաթևոսյանը, միջազգային մրցաշարերի մրցանակակիր Մարշալ Բաղրամյանի միջազգային ստուգատեսի արծաթե մեդալակիր 46 կիլոգրամ քաշային Միշա Բալոյանը, միջազգային մրցաշարերի արծաթե եւ բրոնզե մեդալակիր նույն քաշային Արտուշ Խաչատրյանը, Հայաստանի պատանեկան առաջնության բրոնզե մրցանակակիր Դավիթ Կարապետյանը, 38 կիլոգրամ քաշային Սուրեն Բալոյանն ու 42 կիլոգրամ քաշային Գարեգին Սուլթանյանը։ Դավիթ Կարապետյանը հաջորդ մրցաշրջանում կտեղափոխվի երիտասարդական մրցակորգ։ Պարոն Մինասյանը հանդիսանալով Շիրակի մարզի ավակ մարզիչ, ժամանակ է գտնում նաև աշխատել նոր հավաքած խմբի հետ, ամբիշների հետ, եւ իր փորձը ամեն օր հավորտում է մեզ։ Ես շուտ 10 տարի աշխատում եմ պարոն Մինասյանի հետ միասին, մենք շատ արդյունքներ ենք տվել եւ հուսով ենք, որ այս երեխաները մյուս տարի կնենց արդյունքների կհասնեն ընդդուպ մինչեւ աշխարհի եվրոպայի մրցանակակիրներ։ Երևանյան միջազգային մրցաշարին քիչ ժամանակ է մնացել, իսկ լավ նախապատրաստվելու համար մարզիչները խնամքով են օգտագործում յուրաքանչյուր մարզումային ժամը։ Ասել է, թե բոլոր նախադրյալները կան բարձր արդյունքներ ունենալու համար։ Սամվել Աղանյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։